Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ինչպես միշտ, Լոս Անջելեսի ժամանակով ժամը 23:00 և Երևանի ժամանակով առավոտյան ժամը 11:00-ին մենք սկսում ենք մեր ուղիղ եթերը։ Հաղորդումը սկսելուց առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հովանավորներին, Վրեժ Աղաղաջանյանին և ABC հեռուստաընկերությանը, որը հնարավորություն է տալիս մեզ այս հեռուստակամուրջը ցուցադրել ABC հեռուստաընկերությամբ։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին, Connect to Communication ընկերության, որոնք որ ապահովում են այս ուղիղ եթերի տեխնիկական մասը, և հիշեցնեմ, որ ուղիղ եթերում լինելով դա նշանակում է, որ մենք կարող ենք ունենալ ձեզ հետ հետադարձ կապ, այսինքն դուք կարող եք մեզ զանգահարել 818-967-3321 հեռախոսահամարով Լոս Անջելեսից, 060-3511-27 հեռախոսահամարով Երևանից, և ձեր հարցերը ուղղել մեր բանախոսին։ Հիշեցնեմ նաև, որ մեր հաղորդումը զուգահեռ հեռարձակվում է նաև YouTube-ով և Facebook-ով, այնպես որ դուք կարող եք ձեր մեկնաբանություններն ու հարցերը թողնել նաև այդ սոցիալական ցանցերում։ Շտապ եմ ներկայացնել այսօրվա մեր հյուրին, մեր տաղավարում է Ինովացիոն և Տեխնոլոգիական Համայնք Հասարակական Կազմակերպության նախագահ Սամվել Խաչատրյանը։ Ողջունում եմ ձեզ մեր տաղավարում, պարոն Խաչատրյան։ Եվ իմ առաջին հարցը ըստ երևույթին այդ հասարակական կազմակերպության մասին է։ Տեղյակ եմ, որ դուք վերջերս եք այն ստեղծել, մեկ տարի չկա, որն է կազմակերպության հիմնական նպատակը և ինչ խնդիրներ եք ուզում լուծել այս կազմակերպությամբ։ Նախ շնորհակալություն հրավերի համար, ես նույնպես ցանկանում եմ բոլոր հեռուստադիտողներին նաև ողջունել ձեր տաղավարից, նախքան բուն թեմային անցնելը, և կամենալ քաջառողջություն։ Կոնկրետ մեր հասարակական կազմակերպությունը ինքը որպես այդպիսին դարձավ, այդպիսին ստացավ ֆորմալ ուրեմն տեսք այն բանից հետո, երբ մենք սկսեցինք այսպես որոշակի նախաձեռնությամբ մարդիկ, ովքեր մտայնություն ունեին լուծելու ինչ-որ հասարակական խնդիրներ, և մեր գործունեության արդյունքում և ստեղծվեց նախորդ տարի մայիս ամսին հասարակական կազմակերպությունը։ Մեր կազմակերպության նպատակն է, որպես այդպիսին գլոբալ առումով, սահմանամերձ համայնքներում, ուրեմն սոցիալ-տնտեսական, մշակութային, այսպես ասած, միջավայրի բարեփոխումը գլոբալ առումով, և կոնկրետ գործունեության թիրախավորված ոլորտ ենք ընտրել ինովացիաները և տեխնոլոգիաները այս ոլորտում, ուրեմն ինքը զարգացող ոլորտ է, որպես այդպիսին համաշխարհային տնտեսության մակարդակով, և փորձում ենք այս ոլորտի նորագույն գործիքների ներդրմամբ փորձել զարգացնել ուրեմն սահմանամերձ համայնքները գլոբալ առումով այսքանը, բայց այստեղ մենք լուծում ենք նաև մի քանի, այսպես ասած, շատ կարևոր գերխնդիրներ, հա, դեռևս նախորդ վարչապետների ուրեմն կառավարման, այսպես ասած, տարիներին ակնհայտորեն բարձրացվեց, որ տնտեսության գերակայողերից մեկը պետք է լինեն այս ինովացիաները, տեխնոլոգիաները և ընդհանրապես տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը, բայց ակնհայտորեն պարզ դարձավ շատ կարճ ժամանակ անց, որ այս ոլորտը սկսեց զարգացում ապրել սկզնապես մայրաքաղաք Երևանում, ապա և քիչ թե շատ խոշոր քաղաքներում, այնպիսի քիչ-քիչ էին Վանաձորը, հա, Գյումրին, նույն ենթադրաբար նաև փոքրի շատ է մյուս քաղաքները, ասենք Գորիսում Օգմենտարը հիմնադրվեց, առաջապ տպիչներով զբաղվող ընկերություն, և ահա խնդիր էր առաջանում, որ զարգացումը համաչափորեն տեղի չի ունենում, և այն բոլոր կադրերը, որոնք որ գոյություն ունեն, հա, այսպես ասած, սահմանամերձ բնակավայրերում նամանավանդ արտահոսք է տեղի ունենում, և ուրբանիզացիայի այս տենդենսները բերում են նրան, որ փոքրի շատ ունակություն ունեցող բոլոր ուրեմն կադրերը գալիս են ուրեմն Երևան նոր աշխատատեղ ուրեմն գտնելու։ Այստեղ ուրեմն կարևոր գերխնդիր էր նաև այն, որ պետք էր գիտակցել, ամենևին էլ անհրաժեշտ չի այսօրվա ուրեմն աշխարհում ինչ-որ տեղափոխվել, հա, հարազատ բնորանից դուրս գալ, որովից է մի գործ գտնելու այս ոլորտին վերաբերվող տեղեկատվական տեխնոլոգիաների, և դրա համար ընդամենը 3 կոմպոնենտ է անհրաժեշտ։ Համար առաջինը, որ մենք առանձնացնում ենք, դա գիտելիքն է, համար երկրորդը դա ուրեմն համապատասխան տեխնիկան, մեր պարագայում համակարգիչը, և համար երեք դա ինտերնետ։
Այս երեք ուրեմն կոմպոնենտների համադրությունը եթե կա, դու կարող ես աշխարհի ցանկացած վայրում գտնվելով իրագործել պատվերներ եւ գումարներ աշխատել։ Այս առումով նաեւ մենք որոշեցինք, որ պետք է նպաստենք, այսպես ասած, տեղեկատվական տեխնոլոգիաների ուրեմն արտահանմանը Երևանից դեպի մարզեր եւ առավելապես թիրախավորված դեպի սահմանամերձ բնակավայրեր։ Ինչու ընտրվեց սահմանամերձ, ինչու ընտրվեցին սահմանամերձ ուրեմն բնակավայրերը, ակնհայտորեն այստեղ կարող ենք նաև մեջ բերել եւ ասել, որ դեռևս 2016 թվականի ապրիլյան միջադեպերը ցույց տվեցին, որ մենք շատ բավականին շատ աշխատանք ունենք կատարելու, հա, այս համայնքներում, որովհետեւ մեր իրապես մեր սահմանը սկսվում է հենց սահմանամերձ համայնքներից, սահմանամերձ գյուղերից։ Ուրեմն Խրամատում կանգնած յուրաքանչյուր զինվոր պետք է իր հետևին տեսնի մեծ համայնք, որը որ իր համար ուրեմն տեսանելի է եւ որի պաշտպանությամբ ինքը զբաղվում է։ Արտագաղթը նույնպես, հա, այս համայնքներին եկել է, դիպչել է եւ իր բացասական հետևանքն է թողել, հետեւապես եւ ուրեմն մեր կազմակերպությունը որպես իր առաջ դրված գերխնդիրներից մեկ նպատակ ունի կասեցնելու այս կամ այն կերպ այդ արտագաղթը, ինչու՞ չէ նաև նպաստելու, այսպես ասած, ներգաղթին։ Դրա համար էլ փոքրիկ ուրեմն հարցախույզ ենք իրականացրել, ունենք ստատիկ տվյալներ կներկայացնեմ։ Այսինքն, եթե այսպես ավելի հասարակ ասենք, դուք փորձում եք սահմանամերձ համայնքներում ուսուցանել կամ ներդնել նորարարական տեխնոլոգիաներ։ Այո, այո։ Մեր գործունեությունը հենց ի սկզբանե սկսվում է հենց այսպես ասած գիտակրթական մոդուլից, որը մենք ենք սահմանել, ինչեր են այն ներկայացնում, դա դասարաններ են, այսպես ասած, որտեղ մենք համալրվում ենք, հա, դասարանները, ուրեմն համապատասխան տեխնիկայով, դրանից հետո տեղի ունենում ուսուցում, ուսուցման ընթացքում ուրեմն մարդիկ, այն մարդիկ, ովքեր ունակ են եւ ունեն հետաքրքրվածություն այս ոլորտում ներգրավված լինելու, մասնակցում են դասընթացներին, ստանում են համապատասխան գիտելիքները։ Դա երևի առանց տարիքային սահմանափակումը։ Չէ, տարիքային սահմանափակում իրականում կա, տեսեք, ինչու, որովհետեւ այս գիտելիքների ուրեմն անկալման առաջին հերթին, հա, պատկերացում, պատկերացնելու ամբողջական թեմատիկ կան, ուրեմն անհրաժեշտ են գոնա մինիմալ միջնակարգ կրթություն, այսինքն տարական գիտելիքներ գոնա երկրաչափությունից, տարածաչափությունից, հա, ասենք անգլերենից եւ ինչ-որ մաթեմատիկական գիտելիքներ գոնա տարական դպրոցային մակարդակի, որպեսզի դրա հիման վրա նաեւ ստեղծվի մնացած բազան։ Բայց էքսպերիմենտ արեցինք, ուրեմն համագործակցեցինք ITMZ-ի հետ, ITMZ-ը իրենց ուրեմն համագործակցության լայն եզրեր ունենք արմատ ինժեներական լաբորատորիաների հետ, փորձեցինք մեր դասարաններում ընդգրկել նաև ուրեմն միջև 17 տարեկան երեխաներին, նրանց ովքեր որ ընդգրկված են արմատ ինժեներական լաբորատորիաներում, և բաժանում կատարեցինք մինչև 17 տարեկան եւ 17-ից բարձր ուրեմն տարիքի, հա, խմբեր ձևավորեցինք։ Մինչև 17 տարեկան երեխաները այս խնդիրներին բախվեցին, հետո մեզ համար պարզ դարձավ, որ գուցե եւ փոքրինչ շուտ է իրենց համար։ Այսինքն գիտելիքների անբավարարություն կապված հենց այդ մաթեմատիկական երկրաչափական։ Եվ ստիպված եղանք մենք մեր նախաձեռնությամբ արդեն հավելյալ ոնց որ բան դասեր անել դպրոցին զուգահեռ տալ տարական գիտելիքներ երկրաչափությունից, մաթեմատիկայից, եւ այդ երեխաների հետ աշխատանքը շարունակվում է։ Ենթադրել էինք 3 ամսվա դասընթաց, որի արդյունքում կունենանք, հա, արդեն վերապատրաստվող կադրեր, բայց ոնց որ դասընթացը երկարեց եւ մեր ուրեմն դասավանդողը նոյեմբերյանի դասարանի Սիրանուշ Ամիրաղյան ինքը որոշում կայացրեց, որ երեխաների հետ պետք է ուսուցումը անպայմանորեն շարունակել, եւ թե կուզ այն կձգվի գուցեև 1 տարի, գուցեև ավել, հարցը դրանում չի, ժամանակը կարևոր չէ։ Որպեսզի մյուս գիտելիքները այն կարևոր արդյունքն է, եւ այսօր այդ երեխաները զարմանալիորեն արդեն սկսել են արդյունավետության ցուցանիշներ ցուցաբերել։ Շատ լավ։ Եվ այսպես ձեզ մոտ ուրեմն համալրվեց դասարան։ Նախ եւ առաջ ես ուզում եմ հասկանալ այս ամբողջի աղբյուրը։ Ըստ երևույթին զուտ ենտուզիազմով մի քիչ դժվար կլինի սա անել,
պետք է նաև երևի ֆինանսական աղբյուրներ կամ գոնե համայնքային աջակցություն այսպիսի ծրագրերի ձևավորվեց դասարանը։ Դուք փաստորեն վարձում եք ուսուցիչներ, ուսուցիչները սովորեցնում են նրանց, այ ինչ եք սովորեցնում դուք համայնքներում։ Տեսեք, այդ ամբողջ պատմությունը հենց եղավ, այսպես ձեր ասած, ձեր բնութագրման պենտուզիաստների մի խումբ, հա, այդ նախաձեռնողների ոգևորությունից, երբ որ մի փոքրիկ ակումբում հավաքվեցինք ընկերներով եւ որոշեցինք, որ այլևս պետք է գործել եւ դանդաղել, ուրեմն իմաստ չունի։ Փորձեցինք այս ամբողջ ծրագիրը իրականացնել, սկզբից ուրեմն գաղափարը մշակեցինք, նախանշեցինք ինչ որ մի ժամանակահատված եւ առաջին ներդրողները այս պրոյեկտի մեջ եղանք հենց մենք ինքներս, հա, եւ փորձեցինք փոքրիկ, բայց այսպես ասած պիլոտային ծրագիր իրականացնել, հասկանալու համար, թե արդյոք այն էֆեկտիվ է եւ հնարավոր է արդյոք այն տեղայնացնել եւ մասշտաբների փոփոխություն տեղի ունենա։ Առաջին պիլոտային ծրագիր իրականացրեցինք Կողբ գյուղում, որտեղ համագործակցության ուրեմն եզրեր գտան Կողբ գեղարվեստի դպրոցի հետ։ Իրենք ունեին լավ միջավայր եւ լավ լսանային ուրեմն համալրում, որոշեցինք, որ այնտեղ պետք է անենք։ Դասավանդումը իրականացրել եմ ես, եւ առաջի պայմանը, որպես այդպեսին մենք մեր առաջ խնդիր դրեցինք, որ հավելյալ ծախսերի հետ կապված չլինի, նույն տրանսպորտային ծախսերը, հա, նամանավանդ գնալ գալ այդքան դասավանդելու համար, որոշեցինք, որ առաջին փուլում պետք է նախ ուրեմն դասավանդենք եւ ընտրենք խումբը այն սկզբունքով, որ պետք է լինեն դասավանդումը շարունակողներ, այսինքն ուսուցիչներ, հա, ընտրենք մեզ համար, մարդիկ, ովքեր ի վիճակ կնեն ոչ միայն սովորել, այլ նաև պատրաստականություն կունենան դասավանդելու։ Դասավանդել, այո։ Եվ 5 հոգի ընտրվեց խմբում, որոնք ավարտեցին այդ առաջին պիլոտային ծրագիրը, դրա հետևանքում ունեցանք կոնկրետ այսօրվա դրությամբ գործող 2 ուրեմն ուսուցիչներ, գիտելիքի փոխանցողներ, որոնք Կողբ գյուղից, պաստոր, մեկը Կողբ գյուղից, Արան Ղուլիջանյան, որը շարունակում է Կողբի գեղարվեստի դպրոցում իր գործունեությունը եւ նաեւ դասավանդում է առաջապ մոդելավորում, հա, եւ երկրորդը Սիրանուշ Ամիրախյան, որի համար արդեն միջոցներ էր հարկավոր, որպեսզի նմանատիպ մի դասարանն էլ բացվել արդեն նոյեմբերյան համայնքում։ Դիմեցինք ուրեմն համայնքային զարգացումը սոցիալական ձեռնարկատիրության միջոցով ծրագրին, ինքը Եվրոմիության կողմից իրականացվող փոքր գրանտային ծրագիր էր, անցանք մեկամյա ուրեմն կրթական process, որի արդյունքում կարողացանք մշակել սոցիալական ձեռնարկատիրության ուրեմն վերաբերող բիզնես պլանավորում, հա, իրականացնել, մշակել ծրագրեր, եւ դրա արդյունքում նաեւ որքան հիշում եմ, այս ծրագրին դիմաց 256 ուրեմն կազմակերպությունների մեջից 10 շահողներից մեկը մենք եղանք, այս փոքրիկ գրանտային միջոցները ուղղորդեցինք արդեն նոյեմբերյանում, հա, նմանատիպ լսանի բացմանը։ Նախորդ տարի սեպտեմբեր ամսին ուրեմն լսանի համալրումը եւ այլն ավարտեցինք, այստեղ մեզ միջայլոց դիմեցին տարբեր կառույցների, հա, մեզ աջակցելու խնդրանքով, նաեւ միանալու մեր նախաձեռնությանը, եւ ի պատիվ բոլոր այդ կառույցների բոլորը մեծ ոգևորությամբ եկան, մասնակցեցին, փորձեցին ով ինչ կարող է օգնել, թվում նաեւ կուզեմ առանձնացնել նոյեմբերյանի քաղաքապետրանին, որը իր դեմս քաղաքապետ պարոն Կարեն Աբազյանի, հա, մեծ շահագրգռվածություն ցուցաբերեց, եւ անգամ քաղաքապետարանի շենքում տրամադրվեց այդ սենյակը, փոքր շատ է բարվոք, այսպես վերանորոգված սենյակ, որտեղ մեր ուրեմն համապատասխան գույքը տեղափոխեցինք, եւ Յուքոմ ընկերությունը, որը կապ չկա ընդհանրապես այդտեղ, հա, Յուքոմի, այսպես ասած, բայց մեր խնդրագրի հիման վրա իրենք վերեցին այդ կապը, հասցրեցին ոչ միայն լսան, այլ նաեւ 1 տարով անվճար տրամադրեցին ամգերհզոր կապը, որպեսզի այդ ուսանողները կարողանան լիարժեք ընդգրկվածներ ուսման process-ի մեջ։ Եվ այստեղ երկրորդ դասանը ձևավորվեց, եւ երրորդ դասանը արդեն նախորդ տարի էլի հոկտեմբեր ամսվանից սկսված բացեցինք Ամասիա համայնքում, այստեղ դասավանդումները դեռ շարունակվում են, ընթացքի մեջ են, Ամասիայում նորից նույն սկզբունքով դասավանդում ենք մարդկանց, ովքեր ի վիճակի են հետագայում շարունակել դասավանդումը։ Շատ լավ, հիմա մենք դուրս կգանք կարճատև դադարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը։
Arrive in style. Cause a sensation in the BMW Performance flagship, a new 2017 BMW 7 Series. And performance can be yours for less right now at Pacific BMW. Yes, drive now for less than you thought possible at Pacific BMW. Pacific BMW. Amazing deals. Նորաբաց բրգրիմը առաջարկում է շատ համեղ համբրգրի տեսակներ՝ բանջարեղենով, սալմնով, ոչխարի եւ տավարի մսով, ինչպես նաեւ աղցաններ ձերքին քին եւ ճաշակին հաճելի։ Հավաքույտների համար ընդդիր տեսականի եւ հիանալի սպասարկում։ Ցանկության դեպքում այս ամենը կարող է հայտնվել ձեր բնակարանում։ Free delivery. Հասցեն 1350 East Colorado Glendale. Համեցեք։ Հիվանդությունը կանխելու եւ բուժելու լավագույն միջոցն ու գրավականը նրա մասին ճշգրիտ պատկեր ունենալն է։ Ժամանակակից տեխնոլոգիաներին համապատասխան նորագույն սարքավորումներով Glenox Imaging Professionals ախտորոշման կենտրոնում վկայագրված մասնագետների կողմից կատարվում են X-ray, bone density, CAT scan, ultrasound, MRI հետազոտությունները։ Քննության պատասխանները փոխանցվում են բժշկին հաջորդ իսկ օրը։ Կենտրոնում ընդունվում են բոլոր ապահովագրությունները, հիվանդներին տրամադրվում է անվճար փոխադրամիջոց։ Glenox Imaging Professionals. Լիարժեք հետազոտում, ստույգ պատկեր։ Եկեք միասին վայելենք American Nation Tour-ի ուրախ եւ հաճելի ճանապարհորդությունները դեպի բոլոր տեսանելի վայրերը։ Ունենք նաեւ Casino-ի Oregon Trip-ներ դեպի Morongo, Fantasy Springs, Chumash եւ այլն։ American Nation Tour-ը առաջարկում է 3 եւ 4 օրյա trip-ներ դեպի Hot Springs, Las Vegas, Laughlin եւ Grand Canyon։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-504-8522 համարով։ We all feel young and beautiful on the inside, and we all deserve to see our beauty on the outside. At Stepanian Surgical Arts Center, board-certified surgeon Dr. Stepanian and the entire staff will give you the utmost attention and care. All your aesthetic needs will be addressed, ranging from Botox and Juvederm to rhinoplasty and facelift. Stepanian Surgical Arts Center is a state-of-the-art facility for surgical and non-surgical procedures. Trust your face to a doctor with more than 10 years of experience in facial surgeries. Սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Նոյան Տապանը։ Մենք ուղիղ եթերում զրուցում ենք ինովացիոն եւ տեխնոլոգիական համայնք զրակական կազմակերպության նախագահ Սամվել Խաչատրյանի հետ։ Հիշեցնենք, որ դուք կարող եք մեզ զանգահարել եւ ձեր հարցերը ուղղել պարոն Խաչատրյանին 818-967-5321 հեռախոսահամարով Լոս Անջելեսից, 060-3511-27 հեռախոսահամարով Երևանից, ինչպես նաև ձեր հարցերն ու մեկնաբանությունները թողնել մեր YouTube-յան և Facebook-յան էջում, որոնց հասցեները դուք տեսնում եք ձեր էկրաններին։ Պարոն Խաչատրյան, մենք խոսում ենք ձեր ծրագրի մասին, սահմանամերձ համակների հնարավորությունների մասին, բայց չենք խոսել ամենակարևորի մասին։ Որոնք են այդ ինովացիաները և տեխնոլոգիաները, որոնք որ դուք ուզում եք ներդնել սահմանամերձ համակներում, և ինչպես պիտի նրանք փոխեն Հայաստանը։ Okay. Ուրեմն տեսեք, թիրախավորված ոլորտները, որտեղ որ մենք փորձում ենք գործել, հա, դա առաջապ մոդելավորումն է։ Առաջին հայացքից ինքը, այսպես ասած, լայն տարածում ունեցող հասկացումը եւ ծանոթ է գրեթե բոլորին ամանավան գադջետներից, հա, այդ 3D-ն հասկացությունը եւ նոր տեխնոլոգիաները, բայց այստեղ պետք է հասկանալ, ինչ գլոբալ տենդենս կա այս ոլորտի զարգացման ամբողջ աշխարհում եւ ինչու ենք մենք ընտրել հենց այս ոլորտը, հա։ Ինքը բարձր, այսպես ասած, ինժեներական, ուրեմն, ոլորտ է, առաջապ մոդելավորումը եւ երաչապ տեխնոլոգիան ընդհանրապես անգամ կա եւ որքան որ ես եմ հիշում Bloomberg-ի հայտնի Bloomberg-ի համապատասխան ուսումնասիրությունը ըստ որի ուրեմն ոլորտի զարգացումը ենթադրում է որ մինչեւ 2025 թվականը պետք է ուրեմն հասնի 32.5 միլիարդ դոլարի շրջանառության ինքը ուրեմն ինտենսիվ եւ այսպես ասած ագրեսիվ զարգացող ոլորտներից մեկն է եւ գլոբալ առումով ենթադրվում է որ երաչապ այսպես ասած տպող սարքերը պետք է լինեն իրենք բոլոր ոլորտներում այդ թվում նաեւ մեր կենցաղում հա եւ ունենան այսպես ասած շատ մեծ կիրառություն Եվ այս սարքերի կիրառությունը, որը որ օրը ստորը ավելանում է արտադրության տարբեր ոլորտներում,
ներառյալ օրինակ օրինակի համար կարող ենք ասել եւ ռազմարդյունաբերությունը եւ բժշկագիտությունը, որտեղ միկրո եւ նանո էլեմենտների հետ են աշխատում եւ տպագրություններ իրականացնում, ուրեմն ես մեքենաների համար բոլորի համար անխտիր անհրաժեշտ են եռաչափ մոդելներ։ Առանց եռաչափ մոդելների մեքենաները ի վիճակի չեն տպելու, հա, չեն հասկանա ինչ պիտի տպեն։ Եվ այս ոլորտում գլոբալ առումով մոդելների քանակը, որպես այդպեսին գնալով պահանջարկը մեծանում է, այդ մեքենաների ուրեմն պահանջարկը, այսպես ասած, մեքենաների քանակի ավելացման հետ, այո։ Եվ այստեղ ուրեմն ինչ է տեղի ունենում, եռաչափ մոդելավորողների նամանավան թիրախավորված ոլորտների, հա, այսօր արդեն սկսել են եռաչափ մոդելավորումը բաժանել ըստ ոլորտների, իրեն արդեն այդ ոլորտի մեջ փոքր մասնագետներ, որպես այդպես ավելի մասնագիտական կողմնորոշում ունեցող, բայց մենք ավելի գլոբալ եռաչափ մոդելավորումից ենք խոսում եւ այդտեղ են գործում։ Ուրեմն քանակը իրենց գնալով մեծանում է եւ վերջի տարիների շուկան ուսումնասիրելով, քանզի ես ինքս 15 տարի այս ոլորտում եմ, հա, շուկան ուսումնասիրելով հասկացանք հետեւյալը, որ եռաչափ մոդելավորումը ինքը որպես այդպեսին գնում է սկզբից զարգացած երկրներում է ինքը, հա, որպես այդպեսին սկսում բում ապրել ու դուրս է գալիս, գնում է զարգացող երկրներ, այսինքն outsource-ի ուրեմն հայտնի բանաձևն է այստեղ սկսում աշխատել, մեծ ընկերությունները սկսում են իրենց, հա, աշխատողներին գտնել համատաբար այժմ աշխատաշուկա ունեցող երկրներում, եւ այս առումով պետք է առանձնացնել, որ այսօրվա դրությամբ համաշխարհային մակարդակում գլխավոր խաղացողներից մեկը դարձավ Հնդկաստանը, ու դա տեղ ունեցավ վերջին մի քանի տարվա ընթացքում շատ ինտենսիվ ուրեմն աշխատանքի հետևանքով։ Կարելի է համատել ծրագրավորողների այդ նույն process-ի հետ, որը տեղ ունեցավ։ Իհարկե կարելի է, իհարկե, ընդհանրապես տեղեկատվական տեխնոլոգիաները լայն առումով պետք է ենթադրել երկու կարևոր, հա, բաժանում, որպես այդպեսին, մեկը ծրագրավորում, մյուսը հենց ինժեներիա կամ եռաչափ մոդելավորում, այդ առումով շատ համադրել են իրանք եւ շատ նմանություններ ունեն, այսպես ասենք, օրինաչափորեն։ Իսկ ինչպես, ինչպիսին է վիճակը, ասենք, թե Հայաստանում այդ եռաչափ մոդելավորման գիտելիքների առումով, նույն Երևանում դրան մասնագետները շատ են, քիչ են, կան ընկերություններ, որոնք որ outsourcing-ով են զբաղված, ասենք, միջազգային ընկերությունների ինչ-որ խմբեր էստեղ են աշխատում, թե ոչ, որովհետև մենք գիտենք ընդհանուր ոլորտի մասին, որպես IT տեխնոլոգիաների ոլորտ, որ մարդիկ այստեղ անում են, բայց ինչ են անում, ընդհանուր այսպես ծրագրավորում բարով կարծես ծածկվում է ամբողջը, ինչդեռ իրականում տարբեր բաներ են անում, ձեր առած ավելի շատ դիզայներական խնդիր է։ Նա չէ, դիզայնը առանձինը որպես առանձին կոմպոնենտ, հա, մոդելավոր, բայց մոդելավորողների հիմնական մասը նաև դիզայնով է ձեզ ասած զբաղվում, ինչու, որովհետև մենք որպես այդպեսին իմ բնորոշմամբ շատ կրեատիվ ազգ ենք եւ կարողանում ենք մի քանի մասնագիտություն համատեղել եւ ավելի լավ product ստանալ, հա։ Ինչ վերաբերվում է եռաչափ մոդելավորմանը ընդհանրապես, հա, այն սկզբում որպես առանձին ծրագիր էր օգտագործվում, այսպես ասենք, հա, հայտնի է, որ դեռևս 2000-ականների սկզբներին շատ լեզվի կենտրոններ, հա, այդպես մասնավոր դասընթացներ սկսեցին բացել, եւ այդտեղ հիմնական դասավանդվում էր 3D Max ծրագիրը, եւ որը ինքը ուրեմն շատ ավելի նմանա, այսպես ասած, պլաստիրինով, հա, խաղին երեխայական, որտեղ պետք է քանդակներ ստանալ, փոքր ֆիգուրներ, ինքը բավականին հետաքրքիր էր սկզբի համար, սակայն կային շատ ավելի լուրջ ծրագրեր, այնպիսիք, ինչպիսիք ծրագրերից մեկը նաև մեր դասընթացումը ներառված, օրինակ ռինոսերոզը եւ նմանատիպ, ուրեմն, հա, CAD CAM կոչվող ծրագրերը, այստեղ ավելի շատ ինժեներական իրանք եւ GCS գրիդ չափումների հիման վրա են ուրեմն ստացվում այդ մոդելները, եւ այս ոլորտը սկսեց զարգանալ հիմնականում զուգընթաց ուրեմն ոսկեգործությանը, ինչու այլ դրան պարսպա պրիմիտիվ, այսպես ասած, հա, բաներ կա, պատճառաբանումներ եւ վերլուծություններ, ուղղակի այս ոլորտը ոսկեգործության Հայաստանում խիստ զարգացած էր եւ նամանավան Երևանում, եւ տնտեսության առաջին ճյուղը, որը որ սկսեց ներդնել 3D տպիչներ, դա հենց ոսկեգործությունն էր, դեռևս 2007 թվականին, հա,
առաջին, այսպես ասած, տպիչը բերեցին, որը know-how էր ամբողջ։ Ինչ էին անում այդ տպիչով ոսկե գործներ, ոսկե իջնել։ Տպիչը ինքը ուրեմն տպում է գերճշգրիտ մոդելներ, փոքր չափի, հա, պլաստիկից պարտում։ Չէ, այդ առաջի տպիչները դրանք մոմից, հա, այսպես ասած, տպվող մոդելներ էին, որոնք հետագայում դառնում էին արտադրական նմուշ եւ գնում էին սերիական արտադրության։ Այսինքն տպիչի օգտագործմամբ ստացվում էր առաջին մոդելը, որը պետք է գնար բազմասման, հա, արտադրություն։ Եվ այստեղ իրանք պահանջարկ ունեին բնականաբար այդ երաճապ մոդելավորողների, եւ այս ոլորտը սկսեց զարգանալ, եւ տպիչների ներգրավմամբ, եւ ուրեմն երաճապ մոդելավորողների, նու առաջիններից մեկ ամեն դեպքում ես եմ եղել ես երևույթին, որ սկսել ենք տարածել այս գիտելիքները ուսանողներ, այսպես ասած, աշակերտներ պահելով, ոնց էր զարգանում, արտադրողը գալիս էր մասնագետի մոտ, բերում էր, հա, իր բարեկամին, ծանոթին, հարևանին կամ ունակ ինչ-որ մի անձնավորության, ով վիճակ է սովորել ես գիտելիքները ստանալ, որպեսզի հետագայում իր արտադրությունը աշխատի։ Այսպես տարածումը ուրեմն տեղի ունեցավ, ով հիմա բավականին շատ, այսպես ասած, մեծ տարածում ունի Երևանում, ոլորտի հիմնական խաղացողը կարող եմ էլ ընդգծել GVM, ուրեմն դպրոցն է, հա, Jewelry and Watch Modeling School, իրենք նաև այս ծրագրի պաշտոնական ներկայացուցիչներ են Հայաստանում եւ սերտիֆիկացում են իրականացնում, որտեղ նաև ես եմ սերտիֆիկացվել։ Սրանից բացի, դե բնականաբար սկսեցին մի ժամանակ առհատված, երբ որ արդեն միայն ներքին շուկայի խնդիրները, այսպես ասած, բավարարելու զատ պետք էր նաև փորձել պատվիրատուներ գտնել դրսում, այդ թվում նաև ես փորձեցինք ստեղծել փոքրիկ խումբ, հա, որը որ կզբաղվի, այսպես ասած, outsource պատվերների իրականացմամբ, և պատկերացրեք, բավականին հաջող սկսեցինք պատվերներ իրականացնել, և պատվերների հիմնական, այսպես ասած, պատվիրատուները գտնվում էին ոչ միայն ԱՊՀ երկրներում, այլ նաև զարմանալի էր այդ ժամանակ մեզ համար, զարմանալի էր, որ Հնդկաստանից էին մեզ դիմում պատվերների համար։ Դե մենք էլ մեծ աճիկով իրականացնում ենք այդ պատվերները, ակնհայտորեն տեսնելով, որ հնդկական շուկան թեև ոսկեգործությունը շատ զարգացած է, բայց այսպես մոդելավորողներ, որպես այդպես ինչ ունեն, պատկերացնում ենք, որ այդ ամբողջ շուկան կարողանանք ներգրավել։ Այդ մեր պատվիրատումները, որոնք մեզնից մեծ ինտենսիվ, հա, այսպես ժամանակահատվածում եւ երկարատև պատվերներ էին տալիս եւ գնումներ կատարում, մի որոշ ժամանակած դադարեցին։ Դադարեցին շատ կտրուկ եւ առանց պատճառաբանության, դե փորձեցինք ինչ որ, հա, հասկացանք գուցե եւ մարքեթինգային խնդիրները ինչ որ, հա, փորձենք կապերը վերականգնել, հասկանալ ինչ է կատարվում։ Նու մեկ ամիս այդպես բանակցություններից հետո իրանք ուղղակի մեզ առաջարկեցին, որ կարող են մեզ համար շատ ավելի մեծ ծավալի պատվերներ իրականացնել եւ մոդելավորել մեզ համար։ Եվ այսինքն իրանց դեպրոցը եւս այդ ընթացքում, այո, իրանք մեզնից գնում էին այդ ամբողջ խոսքի բանը, մոդելները, եւ ոչ միայն դա օգտագործում էին, այսպես ասած, իրենց տնտեսության, հա, համապատասխան ոլորտներում, այլ նաեւ հարակից դպրոցներ էին սարքում եւ մեծ քանակի բաներ, հա, ուսանողներ էին ներգրավել, որպեսզի այդ մեր իրագործած պատվերների հիման վրա փորձառություն ձեռք բերեն, հասկանան ոնց է այդ ամբողջը իրականացվում։ Կոպիտ ասած, մենք դարձանք Հնդկաստանում նմանատիպ դպրոցի, հա, հիմնման սկզբնաղբյուրը, ու իրանք շատ արագ ինտենսիվորեն սկսեցին համաշխարհային շուկա դուրս գալ, եւ այստեղ էր, որ, հա, ծագեց այդ անհրաժեշտությունը նաեւ արտահանելու այս կայացված, ուրեմն, Երևանում որքան էլ որ կայացված է, որքան էլ որ ուրեմն կան բաներ, լուրջ խաղացողներ, մեզ անհրաժեշտ է սա արտահանել եւ հասցնել ուրեմն համայնքներ։ Շատ լավ։ Եվս մենք կարճատև դադար եւ մենք կշարունակենք մեր զրույցը։
Ուշադրություն, United Shipping Group հզոր հաստատությունը նոր տարվա առիթով հայտարարում է մեծ չափի արկղերի կրկնակի զեղչեր. 3XL չափի արկղը 49.99, 4XL 59.99, 5XL 69.99, Jumbo Box 89.99. Շարունակում են նախկին զեղչերը. Տանից տեղափոխումը անվճար, Հայաստանում առաքումը անվճար. Օթանավով pound-ը 3.99, կստանան 5-ից 7 օրում. Հեռախոսակարտերը վաճառվում են 3.99. Այսօրվանից ուղարկեք ձեր նոր տարվա նվերները. Մենք հզոր ենք միասին. Բժիշկ ուրոլոգ Արմեն Պողոսյանը համայնքում ճանաչված բժիշկ Շահեն Պողոսյանի որդին ավարտել է Բոստոնի բժշկական համալսարանը և ունի միզաբանության հիվանդությունների բուժման մեծ փորձ։ Վերջին 7 տարիներին աշխատելով և ձեռք բերելով մասնագիտական որակավորում, այժմ սեփական կլինիկայում Պողոսյաններն առաջարկում են բարձրակարգ ծառայություններ միզաբանության հիվանդությունների ախտորոշման կանխարգելման և բուժման բնագավառում։ Միզակարային և միզասերական համակարգի հիվանդություններ, պրոստատ, կանացի միզաթուլություն, տղամարդկանց անպտղություն եւ այլ։ Կիրառվում են բուժման վիրահատական եւ թերապևտիկ մեթոդներ։ Կլինիկան գտնվում է Glendale քաղաքում։ Հասցեն 1030 South Glendale Avenue, Suite 401։ Ժամադրության համար հեռաձայնեք 818 507 4340 հեռախոսահամարով։ Ձեր բիզնեսին անհրաժեշտ են որակյալ հեռախոսակապ, արագ ինտերնետ և ցածր վճարումներ, զանգահարեք Connect 2 Communications։ Կրճատեք ձեր ամսական վճարումները 50%-ով։ Կրկնապատկեք ինտերնետի արագությունը և ստացեք ամենաբարձր որակի սպասարկում։ Առանց ավնոր ցարքավորումների, պահպանելով ձեր նույն հեռախոսահամարները, կարող եք ունենալ IVR, այսինքն ներքին հեռախոսային համակարգ, միջբաժանմունքային փոխանցումներ, hold music, voicemail և այլն։ Connect 2 Communications, արագ և որակյալ կապ աշխարհի հետ։ Կորտ ֆուրնիչերը ներկայացնում է իտալական կահույքի նոր բերված տեսականին։ Կաշվե բազմոցների հիանալի ընտրություն։ Ճաշասենյակի և ննջարանի բարձրաճաշակ կահույք ամենահարմար արժեքներով։ Կորտ ֆուրնիչերը հիանալի պայմաններով կահույք գնելու ամենամեծ վաճառակենտրոնն է երկու հասցեներով։ Համեցեք Կորտ ֆուրնիչեր։ Այստեղ կարող եք գտնել ձեր տան և բիզնեսի համար կահույք։ Անհամեմատելի գներով Court Furniture Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ եթերում նրան տապանն է և մենք ուղի եթերում զրուցում ենք ինովացիոն և տեխնոլոգիական համայնք հասարակական կազմակերպության նախագահ Սամվել Խաչատրյանի հետ։ Մեզ կարելի է զանգահարել 818-967-5321 և 060-35-11-27 հեռախոսահամարներով, ինչպես նաև ձեր մեկնաբանություններն ու հարցերը կարող եք թողնել մեր Facebook-յան և YouTube-յան էջում, որի հասցեները երևում են ձեր էկրաններին։ Պարոն Խաչատրյան, դուք նախորդ հատվածում ասացիք, որ պաստորեն ձեր ոլորտի այս գաղափարի շարժիչ ուժը եղել է ոսկերչական բիզնեսը, ոսկերչական ընկերությունները, ասացիք, որ դա Երևանում, Հայաստանում բավականին զարգացած էր և հենց նրանք էին առաջինը, որ պատվիրում էին։ Այստեղ ուզում եմ նշել, որ ոսկերչությունը ընդհանրապես ոչ միայն Հայաստանին, այլև հայությանը հատուկ ուրեմն արվեստ կամ արհեստ է և բազմաթիվ ոսկերիչներ կան նաև հայկական սփյուռքում։ Եվ այդ իմաստով շատ հետաքրքիր է, որ դուք պաստորեն սարքում եք մասնագետների մի զանգված, որոնք կարող են ապահովել նաև մեր ոսկերիչներում արտերկրում։ Այդ իմաստով ես մեր հայրենակիցներին ուզում եմ տեղեկացնել, որ օգտվեք հնարավորությունից և եթե կա ուրեմն մեր հերոստատիտողների միջ ոսկերիչներ, որոնք որ մոդելներ կամ մոդելավորում են պատվիրում տարբեր երկրներում, ապա նրանք հիմա կարող են պատվիրել այդ մոդելները Հայաստանում, բայց այստեղ խնդիրը ոչ այնքան Հայաստանն է, որքան Հայաստանի սահմանամերձ գյուղը, որը որ աշխատանք է ստանում փաստորեն այդ նոր ձեռքբերած մասնագիտության հաշվին։ Շատ լավ, եթե ծրագիրը այդպիսի նպատակ ունի, բնական է, որ նա կողջունվի ուրեմն Հայաստանի տարբեր ատյանների կողմից, տարբեր համայնքային ղեկավարների կողմից, ինչ շանս կա, որ այս ծրագիրը կդառնա այսպես համատարած։ Ինչ շանս կա, որ դուք կարողանաք բազմաթիվ հայկական, ոչ թե մեկ կամ երկու համայնքում, ինչպես այս պահին կա,
այլև դա կտարածեք ամբողջ ուրեմն Հայաստանի սահմանամերձ եւ Լեռնային Ղարաբաղի սահմանամերձ գոտիներում եւ ուզում եմ հասկանալ արդյոք ձեր աշխատանքը ավարտվում է այնտեղ որ դուք պաստորեն գիտելիքը փոխանցեցիք եւ մասնագետացեք թե հետագայում դուք եւս դերեք կանգնում այդ մասնագետներին ու պատվերների ապահովման կամ ասենք ինչ որ մեծ շուկա դուրս բերելու ճանապարհին Okay, տեսեք, մեկ տարվա մեր դեռևս չամբողջացած մեկ տարվա ընթացքում գրանցած ցուցանիշները 3 դասարան ունենալը, հա, արդեն իսկ բավականին մեծ գործ է, մենք այդպես ենք գնահատում, որովհետև այդ դասարաններում նաև շարունակվում է, հա, այսպես ասած դասավանդումը եւ մեկ խումբ չէ, որը որ ավարտում է իր ուսուցումը եւ ապա եւ չգիտի ինչ անի։ Այս առումով հույս ունենք ոչ թե հույս ունենք, այլ համոզված ենք, որ շատ շուտով ունենալու ենք ուրեմն նմանատիպ դասարաններ գրեթե բոլոր գյուղական համայնքներում։ Մեր նպատակը գլոբալ առումով սա է, անգամ իրեն ծրագրի, այսպես ասած, մասսայականացման վերաբերող գործառույթներին կարող ենք շեշտադրում կատարել նրանում, որ ծրագիրը ընդգրկված է նաև Impact-ը-իմ, ուրեմն, ակսելերացիոն ծրագրում, որ իրականացնում է UNDP-ն, Impact Երևանը եւ ուրեմն Catalyst, ուրեմն հիմնադրամը, իրենց գերխնդիրը նմանատիպ ծրագրեր վերցնել եւ որպես, այսպես ասած, համապարփակ եւ բազմակողմանիորեն լուծումներ առաջարկող ծրագիր նաեւ արտահանել, հա, Հայաստանից։ Այդ առումով ծավալումը իհարկե ակնհայտ է եւ լինելու է։ Ինչ է տեղ ունենալու ուրեմն սովորողների հետ կամ սովորողները սովորելուց հետո ինչով են զբաղված լինելու։ Այստեղ իհարկե մենք նպատակ ունենք դնել այսպիսի մի մոդուլ եւ զարգացնել, այսպես ասած, ֆրիլանսերների ինստիտուտը, հա, մարդիկ, ովքեր որ կլինեն անհատ կատարողներ եւ չեն լինի կախված ինչ-որ մի ձեռնարկությունից կամ ձեռնակատիրական, հա, ինչ-որ կազմակերպությունից։ Այս առումով նպատակ ունենք մեր սովորողների հետ գնալ համահավասար համագործակցության եւ մեր ներգրաված պատվերները, որոնք իրենք իրագործեն, ուրեմն կլինեն համահավասար հարթության վրա։ Նրանք որպես ֆրիլանսերներ հնարավորություն կստանան այդ պատվերները ուրեմն կատարելու։ Իսկ ոնց ենք մտադրված այդ պատվերներին իրականացնել, ծրագրված է եւ այժմ արդեն ավարտական փուլում է գտնվում 3djevelry.com site-ը, այսպես ասած, այս հարթակը լինելու, ինքը ինտերնետ խանութ նաեւ, բոլոր ուրեմն ոսկեգործությամբ կամ այս ոլորտի հետ առնչություն ունեցող մարդկանց համար հարթակ, որտեղ կարողանան պատվիրատուն եւ կատարողը միմյանց հետ փոխհարաբերվել եւ ինչպես գոյություն ունեցող արդեն մոդելները գնել, այնպես էլ նոր պատվերներ իջեցնել կատարողի համար, հա։ Հիմա սայթի ավարտուն աշխատանքներից հետո իհարկե մեր հայրենակիցները հնարավորություն կունենան օգտվելու եւ իմանալով հանդերձ, որ իրենց, այսպես ասած, իրենց կողմից գնված ամեն մի մոդել հիմք է հանդիսանալու Հայաստանում սահմանամերձ բնակավայրերի, ուրեմն իրավիճակի բարելավմանը, հա, ինչի մասին խոսեցինք առաջին մասում։ Ինչ վերաբերվում է ոսկեգործությանը եւ այս ոլորտուն Հայաստանի ներգրեն, հայերի ներգրավածությանը, իսկապես ճիշտ է եւ անգամ, այսպես ասած, բրոնզադարյան մշակույթից, հա, սկսված մենք ունենք զարդանախշեր, որոնք ակնհայտորեն խոսում են նրա մասին, որ այս ոլորտում հայերը եղել են դարի վեր ամենաառաջնային խաղացողներից մեկը եւ շարունակում են այդպեսին լինել։ Ես որպես նորարարությունների կառավարում, այսպես ասած, միջազգային դպրոցի սան, հա, նաև կարողացել եմ որոշակի գիտելիքներ ստանալ նորարարությունների կիրառմամբ, նոր տեխնոլոգիաների կիրառմամբ եւ կրեատիվության կիրառմամբ, այսպես ասած, տնտեսությունների զարգացմանը եւ համապատասխան ցուցանիշներին, եւ ակնհայտ է, որ մեզ մոտ, հայերս մոտ կա մշակութային շատ մեծ, ուրեմն, բազա, որի հիման վրա մենք կարող ենք աշխարհին տալ բավականին մեծ քանակությամբ, այսպես ասենք, ոսկեգործական նոր զարդեր, նոր բրենդներ, նոր տեսականի, նոր դիզայն նաև։ Համապատասխան համար ընդհանրապես մի փոքրիկ ուղակի կարող եմ, հա, օրինակ բերել, որ
մենք ունենք խաշքարային արվեստ, հազարավոր խաշքարներ, որոնք այնքան բազմազան են եւ չկրկնվող, որ նրանցից յուրաքանչյուրից վերցրած մի փոքրիկ զարդանախշ անգամ կարա հիմք հանդիսանան նոր ոսկեգործական մոդելի, ուրեմն արարմանը, հա։ Այս առումով շատ բան ունենք աշխարհին տալու եւ նաեւ մեր շեշտադրումներից մեկը դա է, որպիսի գնանք այս քայլերով, այս տենդենսներով։ Հարթակում լինելու են 3 տիպի մոդելներ, առաջին տիպի մոդելները լինելու են իրենք, այսպես ասած, անվճար, ինչու, որպիսի այս նոր սկսնակ, ուրեմն կատարողները հնարավորություն ունենան տարածելու իրենց մտահղացումները եւ նաեւ գնորդները, որոնք օգտվեն հարթակից, որոշակի բազա կլինի անվճար մոդելների, ինչու՞ չէ, ուղղակի անվճար կերպով կարող են վերցնել եւ արտադրել, հա, այդ նմուշը։ Երկրորդ տիպի նմուշները կլինեն արդեն ինդիվիդուալ եւ վճարովի, որպեսզի մարդիկ կարողանան ինչ-որ գումար, հա, տրամադրելով գնում կատարեն եւ էլ իրանց արտադրության մեջ օգտագործեն ամբողջ աշխարհում։ Եւ երրորդ տիպի ուրեմն մոդելները իրենք կլինեն, այսպես ասած, հեղինակային իրավունքները արդեն պաշտպանված, մենք դրա համար քայլեր կձեռնարկենք եւ գուցե մտածում ենք, որ համաշխարհային խոշոր խաղացողները հետաքրքրված կլինեն այս նոր տիպի, նոր դիզայնով, հա։ Հասկանալի է, դուք նաև ասացիք, որ համագործակցել եք սոցիալական ձեռնարկատիրության կազմակերպության հետ ինչ-որ, ես կուզենայի դուք մեր հեռուստատիտողներին ներկայացնեիք, թե ինչ ձևով է այդ սոցիալական ձեռնարկատիրությունը շահկապված ձեր այս ծրագրի հետ։ Այսպես, մենք մասնակցել ենք համայնքների զարգացումը սոցիալական ձեռնարկատիրության միջոցով, ուրեմն ծրագրին, որի արդյունքում հենց կազմակերպությունը, մեր հասարակական կազմակերպությունը նպատակադրված է հենց այս ոլորտում խաղալ, հա, իրականացնել իր գործունեությունը սոցիալական ձեռնարկատիրության։ Մենք նաև հանդիսանում ենք, ուրեմն, Հայաստանի սոցիալական ձեռնարկատիրությունների ասոցիացիայի անդամ, և ինչ է իրենից ներկայացնում այս ոլորտը, որպես այդպիսին, հա, ինքը նոր մշակույթ է ընդհանրապես ամբողջ աշխարհում, նոր զարգացող, ուրեմն, տենդենսներով մշակույթ, գլոբալ առումով, ուրեմն, հասկանալի է, որ խոշորագույն կորպորացիաների, այսպես ասած, կենտրոնացումը, տնտեսության կենտրոնացումը խոշոր կորպորացիաների կողմից այդքան էլ արդյունավետ չի եւ պետք են փոքր միջին, ուրեմն, այսպես ասած, խաղացողներ, սակայն որոնք պետք է գաղափարապես ի սկզբանե իրենց գործունեության արդյունքում, ձեռնարկատիրական գործունեության արդյունքում նպատակադրված լինեն այդ բիզնեսը օգտագործելու հանրօգուտ աշխատանքների համար, հա։ Դրանք, այսինքն, բուն բիզնեսի գաղափարին հակառակ գաղափար, ոչ թե հակառակ, կարծում եմ, որ ձևափոխվող, հա, ավելի սենս ոչ եսակենտրոն է բիզնեսը դառնում է համայնքային, համայնական, հասարակական եւ ինչպես մշակույթ օրինակ, որը նպաստում է, հա, հասարակության ավելի լայն շերտերի, այսպես ասած, սպասարկմանը, թեև այդ բառը չեմ սիրում այս պարագայում, բայց ամեն դեպքում նույնպես եւ բիզնեսն է դառնում հասարակական լայն շահերի սպասարկման գործոն, հա։ Այսինքն բիզնես, որի շահույթը ուղղված է ոչ թե բիզնեսի տիրոջ հարստացմանը, այլ հասարակությանը, այլ համայնքի, այո, հարստացմանը, այ համայնքի, ուրեմն, միջավայրի փոփոխությանը, հա։ Բիզնեսը կոնկրետ մեր պարագայում, հա, կարող ենք օրինակը բերել այն թիրախավորված քայլերը, որոնք որ մենք նախանշել ենք ու որ ուղղությամբ որ մենք ենք շարժվում։ Տեսեք, մենք տեսնում ենք այսպես, առաջին էտապում մենք տալիս ենք գիտելիք, երկրորդ էտապում մենք տալիս ենք աշխատանք եւ երրորդ էտապում արդեն բան ենք անում, հա, ինչ որ գումար են գեներացնում, այսպես ասած, միջնորդավճար, որպես այդպեսին, բայց այս միջնորդավճարը շատ կարող լիներ, օրինակ, ձեր ասած, ինչ որ մեկի հարստացման աղբյուր, ուրեմն մեր պարագայում ինքը հասարակական կազմակերպությանն է վերաբերվում բիզնեսը եւ գումարը ինչ որ մեկինը չէ, այլ հասարակական կազմակերպությանն է, որը որ իրականացնում է իր կողմից սահմանված, ուրեմն, սոցիալական մշակութային ծրագրերը, բայց շատ կարևոր բան կա այստեղ, ուրեմն, որը մենք կառնադրությամբ հաստատագրել ենք, այն է, որ մեր բիզնեսից գեներացվող գումարների, ուրեմն, 55%-ը, այսինքն կեսից ավելին, պետք է ուղղորդվեն հասարակական գործունեության համար։
իսկ մնացալ ուրեմն 45%-ը, որպես այդպեսին թողնենք, որպեսի բիզնեսը ինքը զարգացում ապրի, հա, որտեղ բիզնեսից չի կարելի այդ ողջ գումարները վերցնել, բիզնեսը ինքը ծնվում է նաև այդ գումարներով զարգանալու համար։ Իսկ ինչպիսի համայնական խնդիրներ կան, որոնք պետք է լուծվեն, դրանք տարաբնույթ են, խնդրեմ շրջեք Հայաստանի գյուղերում կտեսնեք ինչքան, որքան սոցիալական, մշակութային, ուրեմն խնդիրներ կան, հա, որոնք որ պետք է լուծվեն։ Այստեղ շատ կարևոր մի հանգամանքի վրա ցանկանայի շեշտադրում կատարել, դա այն է, որ յուրաքանչյուր կատարող մեր պարագայում, յուրաքանչյուր աշխատող հեռաչափ մոդելավորող պետք է հասկանա վերջ առաջ եւ իր աչքով տեսնի, որ հասարակական կազմակերպությունը, որը որ X գումարի, X ուրեմն գումարը ծախսում է իր համայնքում որոշակի աշխատանքներ կատարելու համար, դա նաեւ իր գումարն է։ Դա նա նաեւ հասկանում է, որ ինքը անմիջապես ուղղակիորեն եւ անուղղակիորեն նպաստում է սեփական համայնքի, սեփական միջավայրի բարելավմանը։ Եվ այս սոցիալական պատասխանատվության գիտակցումն է բարձանում, ինչու՞ չէ, նաեւ բարձանում է մարդկանց իրավագիտակցության մակարդակը, որովհետեւ այս պարագայում յուրաքանչյուր մարդ հասկանում է, որ իր գումարն է ծախսվում, եկեք գնանք եւ հետևենք արդյոք էֆեկտիվ է այդ ծախսը եւ տեղին է ծախսը, այնինչ դեռևս մեր գիտակցության մեջ չկա եւ խոսքը վերաբերում է համայնական ուրեմն բյուջեներին։ Հասկանալի է։ Մենք եւս մեկ անգամ դուրս կգանք գովազդային դաթարի, որից հետո կամփոփենք մեր զրույցը պարոն Սամվել Խաչատրյանի հետ։ Հիվանդությունը կանխելու եւ բուժելու լավագույն միջոցն ու գրավականը նրա մասին ճշգրիտ պատկեր ունենալն է։ Ժամանակակից տեխնոլոգիաներին համապատասխան նորագույն սարքավորումներով Glenox Imaging Professionals ախտորոշման կենտրոնում վկայագրված մասնագետների կողմից կատարվում են X-ray, bone density, CAT scan, ultrasound, MRI հետազոտությունները։ Քննության պատասխանները փոխանցվում են բժշկին հաջորդ իսկ օրը։ Կենտրոնում ընդունվում են բոլոր ապահովագրությունները, հիվանդներին տրամադրվում է անվճար փոխադրամիջոց։ Glenox Imaging Professionals. Լիարժեք հետազոտում, ստույգ պատկեր։ Նորաբաց բրգրիմը առաջարկում է շատ համեղ համբրգրի տեսակներ՝ բանջարեղենով, սալմոնով, ոչխարի եւ տավարի մսով, ինչպես նաեւ աղցաններ ձերքինքին եւ ճաշակին հաճելի։ Հավաքույտների համար ընդդիր տեսականի եւ հիանալի սպասարկում։ Ցանկության դեպքում այս ամենը կարող է հայտնվել ձեր բնակարանում free delivery։ Հասցեն 1350 East Colorado Glendale։ Համեցեք։ Ուշադրություն, United Shipping Group հզոր հաստատությունը նոր տարվա առիթով հայտարարում է մեծ չափի արկղերի կրկնակի զեղչեր. 3XL չափի արկղը 49.99, 4XL 59.99, 5XL 69.99, Jumbo Box 89.99. Շարունակում են նախկին զեղչերը։ Տանից տեղափոխումը անվճար, Հայաստանում առաքումը անվճար։ Օթանավով pound-ը 3.99, կստանան 5-ից 7 օրում։ Հեռախոսակարտերը վաճառվում են 3.99։ Այսօրվանից ուղարկեք ձեր նոր տարվա նվերները։ Մենք հզոր ենք միասին։ Tower Pharmacy դեղատունը համարվում է լավագույններից մեկը, քանի որ սպասարկումը դրված է բարձր մակարդակի վրա։ Գրանցվելով Tower Pharmacy, դուք հեռու եք մնում բոլոր տեսակ ուշացումներից, դեղերի պակասություններից եւ ամենակարևորը ժամանակի աննպատակ կորուստից։ Ձեր դեղերը ճիշտ ժամանակին կլինեն ձեր տանը։ Գրանցվելով Tower Pharmacy, դուք կլինեք անհոգ եւ առողջ։ Դե ուրեմն ապրեք առողջ։ Tower Pharmacy, մենք գտնում ենք Glenox եւ Verdugo փողոցների հատման կետում։ Սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Նոյան Տապանը եւ մենք ուղիղ եթերում զրուցում ենք ինովացիոն եւ տեխնոլոգիական համայնք հասարակական կազմակերպության ղեկավար Սամվել Խաչատրյանի հետ։ Պարոն Խաչատրյան, փորձենք ամփոփել մեր այս խոսակցությունը, որ բավականին հետաքրքիր գիտելիքներ տվեց փաստորեն։ Կա եւս մեկ ոլորտ, որով կարելի է աշխատատեղերով այսպես հարստացնել մեր սահմանամերձ համայնքները, որոշակի ինովացիոն խնդիրներ լուծել ենտեղ եւ ինչու՞ չէ ստեղծել նաեւ ուրեմն
սոցիալական ձեռնարկություններ, որոնք ուղված կլինեն ոչ միայն այս կամ այն ուրեմն ներդրողի հարստացմանը, այլև տվյալ համայնքների զարգացմանը. Ես կուզենայի հասկանալ արդյոք այս երաչափ մոդելավորմամբ ավարտվում է ձեր հետաքրքրությունը տեխնոլոգիական ուրեմն ինովացիոն ոլորտներում, թե դուք ունեք նաև այլ ինովացիաների ներդրման նպատակներ ցամանամերձ համայնքներում? Տեսեք, բացի այն, տեսականորեն երաչափ մոդելները, իրենք, ինչպես ասացինք արդեն մեր զրույցի ընթացքում բազմիցս, օգտագործվում են ինչ-որ ընկերությունների կողմից, հա, որոշակի գործարքներ իրականացնելու համար, այս պարագայում առաջին հերթին տպագրելու և ապա արտադրությունում օգտագործելու։ Հետո մենք այսպես տեսականորեն փորձեցինք հասկանալ, իսկ ինչու չտալ ուրեմն համայնքներին այնպիսի գործիքներ, որ այս մարդիկ ոչ միայն կատարեն դրսի պատվերները, այսինքն զբաղվեն այդ outsource հա պատվերների կատարումը, այլ իրենք հենց դառնան տպագրողներ, այսպես ասած, արտադրողներ, ասած, հա, գուցե արտադրողներ, հա, եթե այս պարագայում երաչափ տպի չի գաղափարը բերում է տպագրության գաղափարին, և ինչու չէ իրենց այդ մտահղացումները փորձեն տպագրելու միջոցով, հա, նաև այսպես ասած առկայացնել և փորձել դրա հիման վրա արտադրություններ սկսել, հասկացանք, որ հնարավոր է այս տեսանկյունով նաև զարգացում տեղ ունենալ, այդ փոքրիկ բջիջներին տալ հնարավորություններ, այնպես նույն սկզբունքով ինչ-որ օրինակ, ասենք, արմատում է, հա, կատարվում, ինժեներական լաբեր ստեղծվում են, տալիս են որոշակի, հա, թեկուզ ոչ պրոֆեսիոնալ ուրեմն գործիքներ, որպեսզի մարդիկ սկսեն ներառվել այս ոլորտին։ Եվ դպրոցներում արմատ ծրագրի մասին է, այո, որը անում է ինֆորմացիոն ձեռնարկությունների միություն, այո, ի պատիվ իրենց շատ մեծ գործ են անում, և հա մենք հասկացանք, որ քանի որ մեր մոդելները, այսպես ասած, մասնագիտակցված են, հա, ավելի շատ ուղղորդված են և ընդհանրական չեն, ինչպես օրինակ արմատում ճյուղավորում գոյություն ունի, որոշեցինք հասկանալ, թե հնարավոր է արդյոք համապատասխան երաչափ տպիչներ, հա, ուրեմն, որոնք կտպեն ասես բարձր, շատ մարակրկիտ մոդելներ, գնել և բերել ուրեմն Հայաստան, փորձել և այլն, դրա վրա ծախսեցի մոտավորապես 2 տարի, 2 ամբողջական տարի, եղա բազմաթիվ երկրներում, քաղաքներում, փորձեցի հասկանալ տեխնոլոգիաները, գտնելու լավագույնները, հա, և դրա հիման վրա գտնել համապատասխանը, որը նաև բյուջեով, այսպես ասած, չի սահմանափակի մեզ, իրագործելու մեր ծրագրերը, և այս փնտրտուքի արդյունքում հասկացա, որ պետք է ստեղծվի հայկականը, հայկական երաչափ տպիչ, որը ուրեմն կլինի գեր ժամանակակից, կլինի ուրեմն գեր ճշգրիտ, կլինի ուրեմն մի շարք չափորոշիչներով անգամ գերազանցող ուրեմն միջազգային անալոգները, ու սա տեսություն էր սկզբից, որին որ շատ մարդիկ չէին հավատում, որ դա հնարավոր է, բայց սկզբունքը, որը որ որդեգրել էինք և ուղին, որը որ տեսնում էինք, որ հնարավոր է սա ամբողջը անել, հանգեցրեց նրան, որ 2 տարվա քրտնաջան աշխատանքից հետո ունեցանք առաջին պրոտոտիպը, որը ուրեմն տարանք բրենդավորման արդեն, Արեն անվանման, և Արենը 2 տարբեր էքսպոների նախորդ տարի ներկայացրեցինք նրա կողմից տպագրված աշխատանքները, էքսպոներից մեկում անգամ մեր հարակից տաղավարում գտնվում էր իտալական և ամերիկյան, այսպես ասած, մեծ կորպորացիաների ներկայացիչը, որտեղ ներկայացված էին իրենց պրոդուկտների երաչափ տպիչները, և նրանց համարժեքությունը մոտավորապես, ասենք, $50,000-60,000 սահմաններում, մեր մոտ դա տասնապատիկ էժան ստացվել, և պրոդուկտը նույնն է, հա։ Իսկ այդ ճշգրտությունը… Ճշգրտությունը իրենց մոտ մոտավորապես 0.38 մմ հաստությամբ, հա, այդ շերտերը տպագրության, դա ստանդարդ հիվա գրեթե բոլոր տպիչների մոտ, հիմա գնում են ավելի նվազեցման, մեզ մոտ միանգամից ուրեմն 10 միկրոնով ստացվեց
ուրեմն 10 մմ-ով եւ համատության համար ուղղակի հիմա չկան օրինակներ, որպեսզի ցույց տամ, բավականին ուրեմն հարթ մակերեսներ են ստացվում, որի արդյունքում նաեւ մեխանիկական, այսպես ասած, հետագա ազդեցության բանն է քչանում, անհրաժեշտությունն է քչանում։ Ես կուզենայի դուք մեր հեռուստադիտողներին բացատրեիք նաեւ այդ ճշգրտության կարևորությունը եւ ոլորտները, որտեղ դրանք կարող են օգտագործվել, քանի որ դրանք փոքր, այսպես ասած, միկրո, հա, չափումներին են վերաբերվում, կարելի ասել, հետեւապես եւ այն ոլորտները, որտեղ սրանք օգտագործվում են նմանատիպ տպիչները, արդեն իսկ ամբողջ աշխարհում մասսայականացված եւ շարունակում են այդ մասսայականացումը, հիմնականում օգտագործվում հենց ոսկեգործության եւ ատամնատեխնիկական ծառայությունների մատուցման, հա, ոլորտում։ Հայաստանում դեռ ոլորտը ատամնատեխնիկականը այդքան զարգացած չի, ուսանք որ նաեւ մենք կնպաստենք դրա զարգացմանը, ուղղակի մեր արտասահմանյան բարեկամները լավ գիտեն, որ այսօր այլևս անհրաժեշտություն չկա, հա, նախկինի պես գնալ ատամնաբուժի մոտ, ժամերով այդ բանը վերցնել, ֆորմաները ստանալ ատամի, փորձել հետո դրանք ատամնատեխնիկակների միջոցով ձեռքով պատրաստել, հետո հարմարեցնել բերանին եւ այլն։ Այդ ամբողջը տեղի ունենում եռաչափ սկանավորման, եռաչափ մոդելավորման եւ եռաչափ տպագրության միջոցով, շատ հանգիստ, շատ էֆեկտիվ եւ շատ էժան։ Հուսանք, որ այս ատամնատեխնիկական ոլորտի ուրեմն զարգացումները նաեւ Հայաստանում կբերեն նրան, որ արանը պահանջարկված կլինի։